Հունիսի 20-ին ոստիկանության ավանի բաժանմունքում խարդախության վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Քաղաքացին հայտնում էր, որ խաբեությամբ ու վստահությունը չարաշահելով հափշտակել են իր թանկարժեք Մերսեդեսը։ Քաղաքացին ցանկացել էր վաճառել մեքենան և հայտարարություն էր տեղադրել համացանցում։ Շուտով զանգել էր գնորդն ու պայմանավորվել էին հանդիպել։ Մեր ներկայացած անձի հետ հանդիպել էին, մեքենան հավանել էր, գին էին պայմանավորվել։ Գնորդն առաջարկել էր գնել Խուդիակով փողոցում գտնվող իր տուն, որպեսզի կանխավճարը տար։ Սուրճ էր առաջարկել ու խնդրել 2 րոպե սպասել, մինչ ինքը կգնար ընկերոջից կանխավճարի գումարը կվերցներ ու արագ կվերադառնար։ Ժամը 17-ի սահմաններում արդեն մեքենան վաճառել ցանկացողները նկատել էին, որ գնորդը տնից դուրս գալիս մեքենայի բանալիները հետներ տարել։ Տնից դուրս գալով հայտնաբերել էին, որ ոչ մհերը կա, ոչ էլ ավտոմեքենան։ Ոստիկանությունում խաբեությամբ W221 թափքի Մերսեդես հափշտակելու վերաբերյալ հաղորդումը միակը չէր։ Նախորդ օրը հունիսի 19-ի նմանօրինակ հաղորդում էր ստացվել նաև Էրեբունու բաժնում։ Մեքենայատիրոջը կրկին զանգահարել էր գնորդը, ներկացել որպես մհեր, կրկին հանդիպել էին, ուղեկցել էր Էրեբունի փողոցում գտնվող իբր իր տունը, կրկին վստահությունը չարաշահելով դուրս է եկել ու հափշտակել մեքենան։ Ի տարբերություն ոստիկանության ավանի բաժանմունքում արձանագրվածի, այս դեպքում գնորդը բնականից դուրս գալիս դուռը բանալի ով փակել էր ու ապօրինաբար նաև զրկել դուժողներին ազատ տեղաշարժվելու իրավունքից։ Նույնաբովանդակ հանցագործության մասին հաղորդումներ կային նաև ոստիկանության Շենգավիթի և Կոտայքի բաժիններում։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումներն իրականացրին փոխգործակցված օպերատիվ հետախուզական միջոցառումներ մի քանի ուղղություններով։ Շուտով ոստիկանության ավանի բաժանմունքում ստացվեցին առաջին տեղեկությունները։ Համագործակցելով ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրական հետախուզության բաժնի մեր գործընկերների հետ, պարզեցինք, որ մեր ներկայացած անձը Մալացիա Սեբաստիա համայնքում բնակվող 30-ամյա տղամարդն է։ Մինչ կպարզվեր հափշտակված մեքենաների գտնվելու վայրը, ոստիկանության Էրեբունու բաժնի ծառայողները տեղեկություններ ստացան 30-ամյա տղամարդու գտնվելու վայրի վերաբերյալ։ Օպերատիվ տեղեկություններ կային նաև, որ տղամարդը ցանկանում է հատել հանրապետության պետական սահմանը։ Դա կանխելու համար ոստիկանները ձեռնարկեցին հնարավոր բոլոր միջոցները։ Հունիսի 22-ին պարզվեց, որ տեղեկությունները ճիշտ էին։ Տղամարդը ցանկացել էր արտերկիր մեկնել, բայց սահմանին բռնվել էր։ Էրեբունու ոստիկանները նրան բերման ենթարկեցին ոստիկանություն։ Ակնարկված միջոցառումներով ավանի քրեական հետախույզները ճշտել էին նաև հարշտակված մեքենան թաքցնելու ստույգ վայրը։ Ըստ ստացված տեղեկությունների, խարդախությամբ հարշտակված ավտոմեքենան պահվում էր ներքին Ճարբախի 5-րդ փողոցում գտնվող առանձնատներից մեկի ավտոտնակում։ Ավտոտնակում հայտնաբերվեց ոչ միայն ավանի ոստիկանների կողմից որոնվող Մերսեդես, այլև ոստիկանության տարածքային մյուս ստորաբաժանումներում ստացված հաղորդումներով նկարագրված ավտոմեքենաները։ Պարզվեց, որ 30-ամյա տղամարդը Մերսեդեսները հափշտակելուն պես անմիջապես տեղափոխել էր ներքին Ճարբախում գտնվող ավտոտնակ և վաճառել էր։ Արդեն ավտոտնակում դրանք մասնատվել էին որոշ պահեստամասեր առանձին վաճառվել, որոշներն էլ խնամքով փաթեթավորվել հետագայում իրացնելու համար։ Դատանի որոշմամբ 30-ամյա տղամարդը կալանավորվել է հարուցված քրեական գործով, նախաքննությունը շարունակվում է։